ես եմ բավականին բուրն ազատան եղավ պատասխանեց մի Ճիշտն ասած արդեն անդրադարձել եմ դրան տարբեր առիթներով, չեմ կարող ասել պատվերը, թե զուգատիպություն կարելի է պարզապես հատուկ հետաքննություն չեն կարել, արդեն նշել եմ կոնտեստից կտրված ինչ-որ սքրինշոթեր էին, որոնց մասին բացատրություն եմ տվել, նույնիսկ ներկայացնում եմ խնդրել, եթե սխալ եմ ընկալվել, դրանից ավելացնելու բան չունեմ այդ թեմայով։ Հիմա հենց հիմա քննարկում ենք երկու նյուանսը մնացավ, որ ճիշտ ենք մասնագիտական շրջանակների հետ, եթե ամեն ինչ իմ մտածած պլանով գնի, հավանաբար ուրեմն հուլիսի 1-ից մտնող եւ աշնանից մտնող ցանկերի մասով երկարացում կլինի մի տարով, անկեղծ ասած անտիբիոտիկների, հակաբիոտիկների մասով մասնագետները հակվածան որ թողենք ուժի մեջ, քանի որ դա ավելի լուրջ խնդիր է, քան մյուս դեղերի մասով չարաշահումը։ Ավելյակ կտեղեկացնենք, երբ որ կողմնորոշվենք ու կներկայացնենք առավելությունը։ Էլ նահանգային առողջապահության հետ կապված, ինչ կասեք, որտեղ դժգոհությունը մեծ էր, որովհետև այդ գումարները արմատում էին կուտակվելու և հայտնի չէր հետո ինչ պետք է լինի հետագայում այդ գումարները ում էին ուղղորդվում։ Իսկ գումարները մեծ էին։ Ուրեմն նայեք, գումարների մասով մի քիչ երկրորդական հարցը առաջնային առաջին պատասխանեմ։ Հիմա Արմեդով կատարվում են բոլոր պետական ֆինանսավորումները եւ սոցպապետի ֆինանսավորումը, այսինքն համակարգը աշխատում է, ֆինանսական մասով աշխատում է։ Վստահ եմ, որ պետքա շարունակի աշխատել, այսինքն այդ մասով հիմա փոփոխություն չի լինելու։ Դա չի վերաբերում բժիշկների, բժշկիրների կամ բժշկական անձնակազմի կողմից մուտքագրումներին։ Այդ ֆիքսենք, որովհետեւ ունենանք համակարգային կոմպլեքս, եթե դրան ձեռք տանք։ Երկրորդ մասով, կլինիկական մասով ներդրումը, եթե բժիշկները պետք է սկսեին արդեն մուտքագրել։ Հիմա քննարկում ենք հասկանալու համար նպատակը հարմարությունը, քանի որ բազմաթիվ դժգոհություններ են եղել, որոնք հիմնականում օբյեկտիվ են եղել, այսինքն անձնակազմի բացակայություն, համակարգչային տեխնիկայի բացակայություն, թափի բացակայություն, ժամանակի մեծ խորուստ, ասենք, իսկ գումարների մասով